Բարի ողջույն, այ ժողովուրդ, այ ազգ, ես երեկվանից ճիշտ ասած տեղս չեմ գտնում, չեմ կարող ինձի սենց հատամներս կրճսնելով մի խոսա ու ինչ ասես, բայց չէ, պետք է ասվի, պետք է խոսքը ձայնը հասցվի հանրությանը, որ մեր ժողովուրդը, մեր ազգը վերջապես հասկանա ինչ է կատարվում իր հետ, ինչ է տեղի ունենում իր հետ, ինչ է անում այս անձնավորությունը. Արդեն երևի հասկացաք ինչի մասին եմ ուզում խոսամ, երեկվա այդ անձնավորության արցած արտահայտության այն իր ազգային ախորի ամբիոնից հայտարարությունների մասին. Նախ իրան ուզում եմ դիմեմ, չեմ ուզում իր անունը տամ, ազնվությամբ եմ ասում, իր անունը մենակ տալի իմ մոտ արդեն ենքան նողկանքը առաջացնում, որ ես չեմ ուզում իր անունը տամ, բայց իրան դիմելու մեջ շատ լավ սիրում պարզ ձև եմ որոշել. Ուրեմն իրան սրանից հետո դիմելու եմ այդ անձնավորությանը հետևյալ ձևով. Արա, այ առանց պահպանակ սեքսի չբեղմնավորված էմբրիոն, եթե գաղափարդ ներումա, որ էտի կարնաս հասկանաս, կհասկանաս, եթե չէ, էտ էլ արդեն աստվածն։ Այ չկազմավորված արտանետում, կամ ոնց որ դու ես քո խոսքնա, որ դու ես շատ օգտագործում, քեզանից հետո էլ այն քո թուլեկն են օգտագործում, այ դուրս պրծուկ, հասկանում եմ, սաղդ էլ հասկանում եք ում եմ ասում, երեկվա ազգային ախորի ամբիոնից արտահայտություններ արած, իրա ճառը արտահայտած անձնավորության համար եմ ասում, փաստորեն դուրս ա գալի, դու կարայիր ես ամեն ինչը անեիր, որ չլներ, բայց դու արեցիր, խի, հիմա հարգելի հայրենակիցներ ջան, արեք ամեն ինչը շատ ավելի մի քիչ խորքային սկսենք նայել, ես այսօր որոշել եմ հերթով, որ են զանգվածի են մի հատվածի մոտ, որ էսի ծախված վլան վստան, հիմա ես հերթով եմ ասում, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, մինչև այսօրվա ես արտանետումից վերջացած, ես դու սպրծուկից, ես ամեն ինչը սկսեցիր դու Լևոն, ես ամեն ինչը, ես կինոյի սկիզբը դրեցիր դու, հետո հասկացար, որ եսի սենց չի լինի, չես կարալու տակիս դու զգաս, ու պտի տաս, բայց դե որոշեցիր, որ ոնց տաս, եթե տաս կբրնեն այն բանից կանեն, կցեցիր քոչոյի վրա, դե քոչոն էլ արանքում Վազգեն Սարգսյան կար, Դեմիրճյան կար, որոնք որ այդ ամեն ինչ հետ համաձայն չէին, Սաղս էլ հասկանում ենք ինչ կատարվեց, Սաղսը գիտենք ինչ կատարվեց, ով ոնց ինչ արեց, լավ դրան հլը հետո կանդրադառնան։ Ուրեմն տվեցիր, փոխանցեցիր քոչոյին, քոչո դու արես հարցը քցի տեղը, այդ քոչոն էլ հաղթանակած պատերազմում Արցախի հերոս տղա, խեր ուզում աղբեր, մտածեց, քցեց, բռնեց, տվեց, առավն չի մար, ես պտի իմ ձեռները արուն օտեմ, արի հենա ես իմ դնելունը դնեմ, իմ անելունն անեմ, ըզնից հետքին շկլնի կլնի, են կինոյի մեջը ոնց է Ավետ Ավետյան ասում, ինձնից հետո տո Հայաստանն էլ, Ռուսաստանն էլ, այդ տիպի, քոչոն քցեց Սերժի վրա,
Սերժնը լնեց պակաս պալիցիկ չի, այն էլ հասկացավ, մի հատ ապրիդանով փորձ արեց, հրընթացվեց, ուրեմն Սերժնը պալիցիկա, ստրատեգա, շախմատից լավ հասկանում է, ամեն ինչ լավ ճոգում է, փորձեց քարորի անել, բայց հասկացավ չէ աղբել, էսի փիս պատմություն է, էս հրա տակ մտնելը մեծ գրեխ է, մեծ մեղք է, չմտավ, հիմա ինչը ոնց էլ չեն են։ Ու էս իրեքով բերին էս դուսպրծուկին, արի այդ տղա, արի էս հարցը գցի տեղը, արի էս ամեն ինչը արա, դու էս մեջների չելացը, արի էս հարցը գցի տեղը, էս հարցը փագենք էթա, քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթները այս վերջի տեսել եք, այն գլխից էլ ասել, որ չկա որևիցե մեկը, որ էս Արցախի հարցը լուծի, տուդիմ սյուդին։ Դե նրանք չարեցին, ասեցին էսի պտի անի, դե սրան էլ ոչ սրբություն ունի, ոչ մի բան չունի, ոչ մի մարդկային զգայարան, հլը դաժը դեռ կարելի է միացրատ գենետիկան էլ ստուգել տնալ իրականում սահայա, թե հայչի, ինչ-որ ջսիմ, ինչ Մոզամբիկցի է նոշում, արեցիր, բայց հասկանում ես դու, որ կարայիր ես ամեն ինչը, եթե պտի անեիր, անեիր ես երեկվակո ասացով պրոստը ստորագրելով, այսքան զոհ չտալով, բայց դու լավ հասկանում էիր, եթե դու էտի անես, քու ձվերից կկախեին մայր Հայաստանի թրի վրից, այն ոնց է մի հատ նկար կա, ժողովրդը սարքել են, չէ, քո պրոստը ձվերից կկախեին ադեից արա, բայց դու այնքան պիղզ դուս եկար, որ դու չկանգնեցիր ոչ մի բանի առաջ, անգամ այն բանի առաջ, որ քեզի ասեցին ոչ, դու շատ լավ ես տեղյակ, որ քեզի ասեցին, որ այս պատերազմը, որ ամեն գնով, ամեն ձևով, քո անվտանգության խորթի նիստերում էտի սաղասվելա քեզի, որ ամեն ինչ արա, որ այս պատերազմը չսկսի, բայց դու ինչ արեցիր, դու հրահրեցիր, քո այդ ամպա գորգոր բացականչություններով, այդ քո անմտածել արտահայտություններով Արցախը Հայաստանը, բա հիմա ի՞նչ ես ասում Արցախը Հայաստանը, հա, ինչի՞ չես հիմա այդ բառերն ասում, իսկի Արցախ բառը բերնիցը չի ելում, արեցիր անկախ նրանից, որ քեզի զգուշացնում էին, որ չանես, չանես, ամեն ինչ արա, որ չստացվի, չսկսի ես պատերազմը, բայց ես կասեմ մի հատ էլ մի բան, ժողովուրդ ջան, հայ ազգ ջան, այս պատերազմը անգամ որ սկսեց, մեր տղեկ չէին պարտվի, այսինքն մեր տղեկ էլի պարտված չէ, պարտվածը մենք ենք, ես եմ, դու ես, մյուսնա, ովքեր որ այսօր ողջ ենք, ապրում ենք այդ տղեկի կյանքի շնորհիվ, պարտվածը մենք ենք, բայց մենք էլի չէինք պարտվի, մեր ազգը չէր պարտվի, եթե դավաճանություն չլներ, ու դրա բազմաթիվ փաստերը կան, ու ես անձամբ եմ այդ ամեն ինչին տեսել, ոնց են թուրքերը գալի, ոնց դուք չեք խփում, և այլ, և այլ, և այլ, և այլ, ու ես է տրա հայտարարությունը տվել եմ դատախազություն պետական հանցագործության վերաբերյալ, ու եթե հարցը կհասնի արդեն, որ քրեական գործը կհարուցվի ու սկսեն արդեն մեզանից փաստեր պահանջել, խնդրեմ, խնդրի չկա, մենք այդ փաստերը կներկայացնենք, բայց քրեական գործի շրջանակներում, բայց էսի ես ձեզ եմ ասում, հարգելի հայ ազգ, իմ ժողովուրդ, որ դուք վերջապես հասկանաք ուրա տանում ես մարդ, չէ մարդ չեմ կար ասեմ սրան, ես դու սպրծուկը մեզի, սա մեզ տանումա դեպի կործանման, մեր ամբողջ հայ ազգը, մենք հենց հիմա թևակոխում ենք մեր պատմության, մեր հայ ազգի վերջի էջը, դա անթույլատրելի է, ցավները տանեմ, ես խնդրում եմ, իհարկե խնդրում եմ մեր ծնողներին, որը որ իրոք լուրջ ուժը,
Noriți am șeștu. Mer pârguțiună, mer haiazgi pârguțiună, mer hamahâmpan meci. Mer țănognere pe ca iura canciure, ira erehu, ira zavaki, ira harazati, ira ahpor, ira hor, araș patashanta. Ira hoku araș patashanta. Es martic dava canele. Iete mer tarechi meșkiș ce pe în Georgia. Մեր տղեկը կռվելու էին ու պայքարելու էին ու հաղթելու էին ազնվությամբ եմ ասում, բայց տղեկին խփեցին մեշկից, ստորաբար, նենգաբար խփեցին մեշկից։ Ու մինչև այսօր էլ դա արվում է, այդ ստոր նենգ քայլերը։ Հիմա կասեմ ոնց է արվում, որ դուք էլ տեղյակ լինեք։ Ուրեմն այսօր գերիների, անհետ կորածների վերադարձի հարցով, տեսնում եք, ոչ մի բան արդեն բավականին ժամանակա չի արվում, չի կատարվում, ու մենք համոզված ենք, որ հեսա մի հատ մեջբերում անեմ, մի հատ շեղվեմ, էլի խոսքիցս, ուրեմն երբ որ ժամանակին ես իր հետ հանդիպում եմ, ես դուրս բրցուկի հետ, որ ասում էի, չկա որևիցե մի պետական միջազգային լուրջ կառույց, որը որ կարա ազդեցություն թողի, այս չեմ ճոգում, էֆիրուս չէ, թում աղպես, շոչկի չի խրում ունգեր, հալի մետ նայ, էլի տեսքո մոտ է թումա, թիվը կայնած աղպես, ժողորջան, հալի մետ ինձի խնդրում եմ, էլի ասեք, էֆիրը գնում աթե չէ, Գնում է, լավ, շնորհակալություն, տեսա, գրածը տեսա, այո, այո, ռոստու իմ մտցուս է տալի, թե էֆիրը չի գնում, կայնած այնց թված, թե սենց մենակով եմ խոսում, ներողություն եմ խնդրում, ուր դեք անգնեցի, ուրեմը, հա, միջազգային ասում է իրան, այս մարդամեկին, որ չկան ուժել իմիշ, որ մի պետական կառույց է, միջազգային կառույց, որ կարանա ազդեցություն ցուցաբերի այս Ադրբեջանի վրա, որ կարանան մեր երեխեքին հետ բերեն, ինքը դե չգիտեք, ինքը պրոֆեսիոնալնի կռուտի տա, ասենք տտտտ, բայց ես երեք իմացել եմ հետևյալը, որ անգամ են կառույցներ, են կազմակերպությունները, ովքեր փորձում են ինչ-որ մի ձև ելքեր գրտնեն տես միջազգային կառույցների վրա, ովքեր որ կարող են իրանց ազդեցությունը անեն Ադրբեջանի վրա, որտեղեկին հետ վերադարձնեն, մեր իշխանությունը գոնե օժանդակի, օգնի, պատժեշկանի ես կառույցներին, որ կարնան երեխեքին հետ բերեն, հակառակը խոչընդոտում են։ Այսինքն ես ասեմ ոնց են խոչընդոտում, մարդկանց մոտ հեսա հարցը ոնց են խոչընդոտում, ասում եմ, բացատրում եմ։ Այսինքն ես միջազգային, ես կազմակերպությունը, որը դիմում է այդ միջազգային կազմակերպությանը, որ հզոր կազմակերպությունը, որ կարա իրա, ասենք, հնարավորություններով ազդի, ասում եմ, խնդրում եմ օժանդակի ես հարցում, որ կարնանք երեխեքին հետ բերենք, ես միջազգային կառույցն ասում եմ, ընձիխեք ես հարցով դիմում, ես ինչ անեմ, եթե ձեր իշխանությունները այսօր բարեկամական կապ են հաստատում կոնկրետ ձեր շեշտած Ադրբեջանի հետ։ Այսինքն եթե ձեր իշխանությունները այսօր եթե մենք բարեկամական, բարի դրացիական հարաբերություններ ստեղծելու, խաղաղություն ստեղծելու էս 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 բաների վրա, մենք էլ ոնց ազդենք այդ մարդկանց վրա, այդանք ինչ կռիվ կցենք այդ երկուսի մեջտեղը, բնականաբար չեն անի։ Այսինքն հասկացաք, չէ՞ որ դեն խոչընդոտում, իրանք գոնե նենց անեն, որ այս երեխեքին տուն բերեն, այս մարդիկ նենց են անում, որ այս երեխեքը տուն չգան։ Եթե ձեզ ավերաբերում ծնողներ, եթե ձեզ ավերաբերում գիտեք խի, որովհետև եթե այսքան վաղ միշտ ձեզի ասել են, որ մի խառնվեք, այդ խառնակիչների հետ գործ չունեք, հայ, հույ, տուդամ, չուդամ, բայց մենք ձեր երեխեքին կբերենք, ես այն անգամ էլ եմ ասել, ցույց տվեք մեկին, որ իրանք բերել են, ցույց տվեք, չկա, չէ, որ անհետ կորածներ, բայց իրանք վերացնեն, կա, արեք, Այդան համոզեք, ես էլ ներողություն խնդրեմ իմ ասածների մոտ, չկա, քանի որ ոչ մեկին էլ պետք չի, քանի որ ուզում եմ հիշեցնեմ նաև են
Երջերավորվի ասասները, այն որ ասում էր մենք գերի չունենք։ Ինչի էր ասում էդի։ Ինչի էր ասում, ես այն վաղ թերապարակից, երբ որ այդպես ժղայնացած խոսացի, ասեցի, ինչ ես ուզում տրանով ասես, պատվեր ես տալի։ Պատվեր ես տալի, ասում ես ինձ պետ չի, դու մենք ինչ պետք է մենք գիտենք, ով որ դե այդ էլ գիտենք, ու ոչ մեկին էլ պետ չի ստե այս շիտեղ դնել։ Ձեզ ուղղակի գիտեք խի պետ չի, որ այդ երեխեքը գան։ Ես ձեզի ձերերեսին եմ ասում, դուք ես համոզված եմ, որ դուք լսում եք։ Եթե դուք էլ չեք լսում, վաղը հաստատ կամ կես ժամից ձեզ եթերը կդնեն ձեր դեմը, դուք կնայեք։ Քանի որ դուք ես ընթացքում այնքան եք տարբեր մարդկանց, ուրիշ մարդուն ուրիշի տեղ տվել, ճամփու դրել, ծա հուղարկավոր է, ուստի այսինչան, այսինչին տվել եք այսինչանի տեղը։ Որ դուք շատ լավ հասկանում եք, եթե վաղը մնսոր, այսինչան, այսինչը գերությունից վերադարձավ տուն, բայց դե արդեն ինքը ունեցավ շիրին, դուք հասկանում եք այդ ինչ մի հատ քաոս կստեղծի։ Դրա համար ձեզի դա պետք չի, դրանով դուք ձեր մահկանացուն կնքեք, բայց ձեզ ասեմ, դուք ձեր մահկանացուն արդեն կնքել եք։ Ձեր դուսպրծուկի երեկվա արտահայտությունով, որ ինքը հրապարակապ ազգային ախորի ամբյունից հայտարարեց, որ ինքը կարեր ես ամեն ինչը կանխեր, այսինքն լիներ ես ամեն ինչ էլի հայտնվեր ես երկիրը ես վիճակում, բայց առանց զոհերի, այսինքն կանխամ մտածված տարավ տղեկին դրեց զոհասեղանին, որ այսօր ինքը իրան արդարացնի, որ էլի եմ ասեմ, մի հատ եմ կրկնվում, որ ինքը իրան արդարացնի, թե ես փրկեցի այսքան հազար մարդու կյանք, ստորագրելով ես ամեն ինչը, դու չփրկեցիր, դու զոհասեղանին դրեցիր 5000 երեխու կյանք, որ վաղը մեսօր քեզի ոչ մեկ չասի խի սենց արեցիր, դու ասեիր պատերազմ էր, տղեկը գնացին, զոհվեցին, բայց տղեկը գնացին պայքարելու, տղեկը պայքարեցին մինչև վերջ, բայց դու իրանց դավաճանեցիր, դու խփեցիր տղեկի մեջքից, դու ինձ արեցիր, որ տղեկի օդը բացվավ, տղեկին վերևից քարե կարկուտը թափավ մեր բալեկի գլխին, դու ամեն ինչ արեցիր, քո այն շինծու, սութի, տուֆտա գեներալների հետ, ոնց ավելի ճիշտ ասեմ, ֆիկտիվ ընդդիմության հետ, ֆիկտիվ, մենք ժողովուրդ ջան, ընդդիմություն չունենք, հավատացեք ինձ, մենք ընդդիմություն չունենք, այս ամեն ինչ ինչ-որ արվում է, սա լրիվ շոու է, շոու, ես մի քանի օր առաջ դաժեց բանի օպերայի հրապարակի այդ ցույցին էլ էի գնացել կողքից, չեմ մտնում, այս կողքից լսում էի, ուզում էի հասկանայի, տենայի, լավ ինչ են խոսում, լավ ինչ են ասում, ոչ մի բովանդակալից, ոչ մի ինչ-որ բան, մի հատ ցս թեմա չլսեցի, ցս եկան, հավքվեցին, ոտքով խփեք գետնին, չգիտեմ, բռունցք բարձացրեք, հայ հույ, դուդիմ չունեմ, ես ինչ եք խոսում, ես ինչ եք անում, ես ինչ շոուներ եք անում, հետո սկսեցիք էս, հետո սկսեցիք էն ամեն ձևով շեղելով էս մարդկությանը, կիսեցիք էս ազգին սևերի, սպիտակների, կապուտների, կանաչների, չգիտեմ ինչերի, դուք ամբողջը ձեր էս ընդդիմություն, իշխանություն սաղով իրար հետ պարարտկեցիք էս ազգին, որ էսօր անեք ձեր սև գործը, սաղիտ եմ ասում, ու գիտեք, չեմ վախենում, ինչ պետք է անեք, մաքսիմում խփեք, խփեք, այսի ձեր կոմից են ամենա ստոր քայլնա իմ հայ ազգի նկատմամբ, բայց նորից եմ ասում, ժողովուրդ ջան, մենք այն ազգը չենք, որ գլուխներս կախենք, մենք սիրում ենք մենակ ինչ մեր ազգին, մեր հայրենիքին սենց բաժակաճառերով, խոսքով, բնույթով, չէ, ցավները տանեմ, խոսքով չի,
Facebook-ով գրառում անելով չի, գործով է, ամեն մեկս, յուրաքանչյուրս, մենք ես բանելի ասեմ, շարունակեմ ես ամիտքս, գիտեք, ոնց շատ է, չէ, հիմա շրջանառվում մարդկանց մեջ, արա դես ազգազգ չի, դավաճանա, էսա էնա, ուրեմն ժողովուրդ, ազգի անունից հանկարծակի ոչ մեկը տտենց արտահայտություններ չանեք, մեր հայ ազգը լավ ազգ է, մենք այդ արտահայտությունները, որ տենց մեկս մսի կողը կայնած անում ենք, էս ենք, էն ենք, էն ենք, հենց առաջինը մենք մեզի փնովում ենք, գցում ենք, հլը մի հատ ամեն մեկը, յուրաքանչյուրը, թե ոչ թե ասի, որ մենք սենց ենք, մենք նենց ենք, վատաբանի, այլ հակառակը, արա մենք ամենը լավ ազգ ենք, մենք ճիշտ ազգ ենք, մենք հարուստ մշակույթ ունեցող ազգ ենք, մենք հասիբով ազգ ենք, ժողովուրդ, արեք մի բան էլի մեր մեջ, յուրաքանչյուրս եմ, նորից եմ ասում, ամեն մեկս մեր մեջ արթնացնենք մեր թասիբը, հայի իրական թասիբը, ու հավատացեք ամեն ինչ շատ ավելի լավ կլինի, ես ձեզ հաստատ եմ ասում, մեր հայի թասիբը, մենք պետք ասենց համախմբենք ամբողջ ժողովրդով մեկ, տեսեք ես չեմ ասում այսօր, ես ինչական, այն ինչական, թարգեք այդ ինչական ինչականները, քոչարյանական, սերժական, նիկոլական, ֆլան, ֆստանյանական, ասկցեք ցանկացածս ամեն մեկս հայ ենք, հայ, վերացրեք այդ ցիները, արցախցի, աբարանցի, սյունեցի, հայ ենք, այսօր եթե Արցախը վտանգի մեջ է, Սյունիքը վտանգի մեջ է, ինչ նշանակում է, դա մեզ չի վերաբերում, Երևանցիքիս, թե մերը, մեր են տան դռան դեմի կաֆելի քառակուսինը մերը, Ձորի Միրո կինոյի մեջ մատ լավ խոսք ասում է, ասմա Օսմանցու պլանը, Օսմանցին փոխվեց, Օսմանցու պլան չփոխվեց, նրանք ունեն մի նպատակ, ոչնչացնել հայ ազգին, իսկ եթե այսօր որ պատրաստ է իր գլուխը սենց խոնարի յաթաղանի առաջ, ու այդ յաթաղանը ըլնելու է, եթե մենք գլուխներս կախենք, այդանք մատաղացու գառամպես, այդանք զոհասեղանին պարկենք, ասենք փրթի մեզի, չէ, մենք էդի պտի թուլ չտանք, ուղղակի մենք էտի պտի թուլ չտանք, ու էտի մեր պտի լինի մեր համախմբվածությունով, նորից եմ շեշտում, խնդրում, աղաչում, պաղատում եմ իմ հայ ազգին, նորից եմ շեշտում, ազգիս, ոչ թե չգիտեմ ես ինչին են են չին, բայց ծնողներին, որդեք ուրույս ծնողներին, անհետ կորած ծնողներին, վիրավորների ծնողներին, առավելի եւս եմ ասում, այս 30 տարիների ընթացքում տարավ մեզանից մեր ամենաթանգերը, մեր այն ամենաթանգերը տարան, մենք էլ ենք մեղավոր, արեք քաջություն ունենք, ամեն մեկս ընդունենք նաև մեր մեղքը, ես ինձ մեղավոր եմ համարում, գիտեք չի եմ համարում, ես պարզ եմ ասում, պրյամո եմ ասում, ես ինձ մեղավոր եմ համարում նրանում, որ երբ որ ես դարդուցավի իմ տուն չէր մտե, ես այդքան խորային չէի նայում, երբ որ ապրիլյան է լինում, ճիշտ է, ցավում էի, ամեն ինչ տանում էի, նեղում էի, բայց ինչ-որ տեղ նաև անտարբեր էի, ու այդ հենց այդ մեր անտարբերությունն է, բայց դրա համար այդ մեր անտարբերությունը ծնեց, բերեց մեզի, հասցրեց այս դրանը, ցավները տանեմ, եթե ապրիլյանին զոհվեց 100 քանի հոգի երեխա, այս 44-րդ 5000 երեխա, հավատացեք հաջորդը կլինի շատ ավելի մեծ, շատ ավելի մեծ, ու Աստված մի արասցե, որ դա լինի, եթե հետ է լեղավ, մենք իրոք ունենանք մեր հայ ազգի, կթևակոխենք են մեր վերջի պատմության վերջի էջը, մենք լավ ազգ ենք, մենք ճիշտ ազգ ենք, մենք արդար ազգ ենք, մենք ազնիվ ազգ ենք, մենք թասիբով ազգ ենք, այդ
Կոչումնի այդ խոսքերը ասելով պետք է ամեն մեկը ամեն առավոտ ելնենք, մեր երեխեքին էլի սերմանենք, մեր բալեկին էլի պետք է լսենք, որ մենք աշխարհի ամենալավ ազգն ենք։ Ոչ թե ասենք, արա լավ դավաճան ազգայա, շուրտված ազգան նախանձ ազգայա, սա այնա պետք է չանենք։ Թուրքին անուն ենք դնում, բայց Թուրքիա այսօր մանկապարտեզից սկսած իրենց լագու երեխեքին դա ասած ասեմ։ Իրանց երեխեքին սերմանում է, որ իրանք ես են, իրանք են։ Իրանք չունենալով ոչ մի բան, զրո։ Իրանք խլեցին մեզնից մերը, սարքեցին իրանցը ու աշխարհին ներկայացնում են որպես իրանցը։ Մենք ունենալով մերը, չկարացին պահպանել մերը, տվինք ուրիշին, հիմա իսկ չենք էլ կարող ապացուցենք, որ դա մերն է։ Հիմա ով է ճիշտ, ով սխալ։ Մեն բանի մեջը չէ ասում, ասում է ուժերի մոտ միշտ թույլն է մեղավոր։ Դե արեք մենք թույլ չենք, մենք ուժեղ ենք, մենք ձիք ենք, մենք պինդ ենք, մենք հայ ենք։ Ու ոչ թե մենակ խոսքով, նորից եմ շեշտում, արեք համախմբվենք մի գաղափարի շուրջ, փրկենք մեր հայրենիքը, այս մի մենակ, այս մի գաղափարը։ Իշխոր ես իմ ընդե ոչ մի շահեր, նպատակներ, քաղաքական չգիտեմ ինչեր չունեմ, որ դուք վաղանձ միսոր ասեք, արի ես իմ ինչ-որ մի կարուցի ղեկա, որ ես չեմ գալու, ինձ պետ չի, այն ինչ-որ իմը չի, ես կյանքում տակը չեմ մտնի, ցավները տանեմ, ինչը այդ։ Հատ ես մեջ վերումն է, որ մավելի հետ կավված մեր հետը նոր կթա, որ տեսա փոզիչելու ինչ որ բան, եթե մորը, եթե որևէ մեկը մեր ունի, քուր ունի, նրան Թուրքին փոզիչելու, թող փոզիչի, չէ, մենք ոչ մի գեներալ Մանվելի խոսքեր, նա որ էլի Նիկոլի ձեռքով, ես հեսա կներես մեր ջան, հեսա ավարտեմ, փոխանցեմ մեհերին, քանի որ գիտեք ես վերջին ընթացքում ես միշտ եմ եթերները մեհերի հետ եմ իրար հետ ենք անում, քանի որ երկուս էլ ունենում ենք մեր հոգու խոսքը հավաքված, կուտակված ասելու, բայց նորից եմ ասում, նորից վերջում խոսքիս վերջում ուզում եմ դիմեմ այն դուս պրծուկին, արայի էմբրիոն, այդ չկայացած այդ սեղմնաբջիջ, պատասխան ես տալու սրա համար։ Դու երեք ազգային ախորի ամբյունից հայրապարակապ հայտարեցիր, որ դու մարդասպան ես, թող պատկան մարմինները զբաղվեն այդ ամենչով, ես հայտարություն որպես կարակ ընդունեք, ես էմբրիոնը հայտարարեց, որ ինքը կարար է ամեն ինչ կանխել, մեր տղեկը չզոհվեին, բայց ինքը տրամադրված չարեց, որ մեր բալեկը, մեր աղբերները գնան զոհասեղանի վրա, դուրս եկավ, ինչ է ինքը, ով է, հետ էլ արդեն թող օրենքը որոշի, բայց մենք պետք է այդ օրենքին պարտադրենք, ստիպենք ամբողջ հայ ազգով միասին, ես նորից եմ կոչանում իմ հայ ազգին, ձեր սարի ցավը տանեմ, ճիշտ անձի շատ է կֆրտում, բայց դե գիտեմ, էդի դուք չեք, էդի են փողով շինծու տուրտեքն են, որ փողով իրենց ամեն ինչը կծախեն, բայց դե դրանք շատ քիչ տոկոս են կազմում մեր մեջ, անտարբեր մի էլ եք ցավները տանեմ, ինչքան անտարբեր էլ ա, այ ես ժամանակին տեսեք ընդունեցի իմ մեղքը, մեղա եկա, մեղան չեցի, ժամանակի իմ անտարբերության հետևանքով ես այսօր ունեմ մեծ վշտի տերեմ, ու Աստված չանի, բայց այն վաղ մեկը չասեց, արա մի արեք ախպեր, ես հենց անտարբեր մի ելեք, ես այսօր ասում եմ ձեզի, հարգելի հայ ազգ, անտարբեր մի ելեք, թո ես ցավը ձեր տուն չմտնի, անտարբերությունն է հենց ծնում ես ամեն ինչ, ես մեջ դարդու ցավը, պետք մենք սաղով իրար հետ ընենք, ոչ մեկին իրա միլիոններն ու իրա ունեցվածքը չի փրկի, Թուրքիա կամ մտավ սաղի դեմ մի հանքի փրթելու է, առանց ինչ-որ տարբերության, ով չէ, մի մոռացեք մեր 15 թվի եղերնը, մի մոռացեք ինչքան մարդ են կոտոր է, չեմ ասում սկով ապրեք, չէ, ես միշտ դրան դեմ եմ էլ սկով ապրելու, ես միշտ
ասել եմ մենք պետք է ապրենք ոչ թե սկալու համար, այլ մենք պետք է ապրենք պայքարելու համար մեր ամեն մի մեր բոլոր արժեքների համար, ասենց ասեմ, մեր ազգային բոլոր արժեքների համար մենք պետք է պայքարելով ապրենք, ոչ թե մտածենք այդ այն մեռնեն, ես չեմ պատրաստվում մեռնեմ։ Ու ես կոչը ուզում եմ բոլորի տանեմ, մենք չենք պատրաստվում մեռնենք, մենք պայքարելու ենք պատրաստվում, ու պայքարելու ենք մինչև վերջ։ Աստված բոլորիս հետ, Աստված մեր բալեկի հետ, մեր են գերի տղեկի հետ, ում որ խոստանում էր ես դուրս պրծուկները, որ մեկ երկու ամսից կբերի, բայց արդեն ինչքան տևական ժամանակ անցին, որից եմ անդրադառնում այդ խոսքին, իրանք չեն բերում, ոչը պատրաստում են բերեն, հակառակը խոչընդոտում են այդ տղեկի գալուն։ Ամեն ինչը ճիշտ գնահատեք, ամեն ինչը ոչ թե սրանների խոսքի հիման վրա կամ գրառումների վրա, չէ աղբեր, դու կարակ ինձ էլ չլսեք, դու կարակ ձեր սեփական որոշում անեք, ես իմ խոսքն եմ ասում, որոշողը դուք եք, յուրաքանչյուրդ ունի իր խոսքի իրավունքը, իր ձայն իրավունքը, իր մտքի իրավունքը, դուք եք տերը ձեր խելքի, շարժվեք ոնց որ ձեզի ձեր միտքն ու բանականությունը թելադրում, բայց ամեն ինչը սառը և ճիշտ դատեք, նայեք ով ինչ էր ժամանակին ասում, ինչ էր խոստանում ու ինչ արեց, սկսած Լևոնից մինչև Էսրան, հերթով հետևեք, նայեք ու կտենաք իրական պատկերը, ոչ թե իմ խոսքով կամ ամեն մեկի կամ ամեն մեկ կամ չէ, նայեք դուք իրանց խոսքերը գնահատեք ու կհասկանաք ինքներդ, ով ինչ արեց ու բեուր բերեց հասցրեց այս երկիրը, այս ազգին։ Բոլորիդ բարի գիշեր եմ մաղթում, թո Աստված բարի լույսը բարի բերի մեր ազգին, փոխանցեմ ես ամահերը իմ ընկերը մի երկու խոսքել ինք ունի ձեզի փոխանցելու իրականը։ Բարի երեկո Ժողովուրդ ջան, այսօր երևի մի փոքր կարճ խոսեմ, հիմնական մասը բովանդակային Արսենը ներկայացրեց, երեկվա վարչապետ Կոչեցյալի ելույթ ասեմ, թե Էմբրիոնի, հա, ելույթ ասեմ, թե չգիտեմ ինչ ասեմ, դա որտեղ ոչ ելույթ էր նման, ու ոնց որ մղձավանջային երազեր, որ չի կարա հայ մարդը բարձր ամբիոնից նման հայտարարություն, անպատասխանատու հայտարարություն անի, նա այդ իր երեկվա ուղիղ եթերի ժամանակ, որից ավելորդ բան չեմ գրել, ուղղակի տակը գրեցի, որտեղ հետևում էի բոլոր մեկնաբանություններին, բոլոր այդ սմայլիկ կամ սրտիկ Կոչեցյալներին, ի հեճուկը սիրեն, որովից է սմայլիկ ու սրտիկ չտեսա, ու ֆեյքային, որովից է գովեստի խոսքեր իր անձի հանդեպ չտեսա, բողոք էր, հայհոյանք էր, սարսափելի հայհոյանքներ էին, բողոք էին, ճիշտ ասած, որ հայհոյանքները շատ էին, ես էլ չփորձեցի ավելորդ բառ գրեմ, ուղղակի գրեցի մի հատ Նիկոլ, եթերիցդ հետո փորձիր վերանայել, ասածդ վերանայել, կհասկանաս ինչ ես արժանի, երբ որ դու ասում ես ժողովուրդն է ինձ ընտրել, ժողովուրդը կարա, բայց ազգը քեզ չի ընտրել, մի վարկյան ներողություն։ Ժողովուրդը, հա, որոշ մասը ժողովրդի ընտրել է, իսկ ազգը քեզ չի ընտրել, ես չեմ ուզում տարանջատեմ կամ թերագնահատեմ հայ ազգի հիմացությունները, հայ ազգի հայ տեսակը կամ լավա վատա, կամ չեմ ուզում մոդայիկ դարձած սևեր ու սպիտակներ, որովհետև այդ արտահայտություն Կոչեցյալը 18 թվին, չնայած երբ որ գալիս էր, չնայած դա 18 թվից չի եղել, 15 թվից է եղել, երբ որ Ստամբուլյան կոնվենցիա, չգիտեմ, գնում էին ժողովների Ստամբուլում, դուք լավ գիտեք ում հետ,
կլսեք իմանակում հետ, հետո դրա մասին եք խոսամ, նախապատրաստում էիք 18 թվի համար, նախապատրաստում էիք հաղթական Սերժի դրոշը, որ պետք անցներ Նիկոլին, որտեղ որպես դուք բոլորդ գիտեիք, Լևոնից սկսած, Քոչարյանից սկսած, Սերժից սկսած, հարմար թեկնածուն, պալատական ծաղրածուն ովա ձեր համար, որ կանի հնչակաղցը, որ կանի ամեն ինչ, որտեղ չտեսավ պատից կախ, տեսավ ճատկից կախ, այս տարբերակներ, ողորմելի կարգավիճակում, եթե մի փոր հացով նա ամեն ինչ կարար ծախել, ու ընկավ այդ վայելքների մեջ, չկարողացավ տիրապետել իրականությանը, իրավիճակին, ու շատ կարճ ժամանակահատվածում շեղվեց ամեն ինչից, շեղվեց ու երկիրը տարավ ցնցումների, կանխամտածված ցնցումների, դա մենակ իմ կարծիքը չի, դա ընդհանուր վերլուծությունն է, երևի թե բոլոր, ովքեր առնչվել են այս պատերազմի հետ, տեսել են կամ զգացել են այդ ցավը, երեկվա իր արտահայտության ժամանակ, եթե կարար կանխել ու չի կանխել, այսինքն պատրաստված դու տարել ես սպանդի։ Հիմա ուզում եմ դիմեմ ազգային անվտանգության ծառայությանը, քանի որ ինքը համարվում է ազգային անվտանգության և դա վերաբերվում է ամբողջ ազգին, ստեղ չի կարա ապահովի ազգային անվտանգությունը միայն իշխանություն զավթած, այս պահին ասում եմ իշխանություն զավթած, քանի որ չի ուզում ոչ մի կերպ հեռանա իշխանությունից իրասխալների համար, ընդունի իրասխալները, ազգային անվտանգությունը պետք է ոչ թե պաշտպանի Նիկոլին, այլ բերման ենթարկի, երևի թե ու պատասխանատվության կանչի, որտեղ իր ասած բառերի հիման վրա։ Չնայած այդ բերման ենթարկելուց հետո կամ պատասխանատվության ենթարկելու ժամանակ կարան արդեն բժշկական ստուգումներ կարան անցկացնեն, հասկանան, որ այս մարդը հոգեկան անհավասարակ շիռ վիճակում է, դա ոչ թե ես ականատես եմ, ես չեմ կարա զրպարտեմ, դա իրատես եմ, հասկանում եմ իրա միմիկաներից, հասկանում եմ իրա ցայտնոտային վիճակից, հասկանում եմ իրա ոչ ադեկվատ վիճակից։ Երեկվա մի խոսքով, երեկվա այդ իր ելույթի ժամանակ, որ գրեցի, փորձի ելույթիցդ հետո վերընթերցել ելույթդ, նայել արդյոք հավանության արժանացար, թե արդյոք գովեստի խոսքերի լսեցիր քո անձի վերաբերյալ, մտածում էի, որ երևի լույսը չբացված հնդիմության համար խաղակարտ է դառնում, դա որ այս մեկը ես բանարեց, հիմա մեր շախմատային խոդն է, որ մենք որպես հնդիմություն դուրս կգանք, ասենք ինչ արես, տեսեք ինչ ժողովրդին եք խաբենք, ասենք ժողովուրդ ջան, տեսեք ձեր ընտրածը ու նախկինների այդ վատ համբավ կոչեցյալը, իբր թե մենք ուզում ենք մաքրենք, իբր թե ուզում ենք մաքրենք, դուրս կգանք պայքարի։ Բայց դա էլ հասկացա, որ չեղավ, անտարբերություն նկատվեց ու արծարծակ լռություն, ու հասկացա, որ իշխանություն և ընդդիմություն ուղղակի դրանք բարեր են, ոչ նա կա, ոչ է նա, ուղղակի համագործակցությունը հանցավոր ինչ-որ գրուպաներ են իրանք, կարամ տենց մեկնաբանեմ, որտև երկիրը վտանգված է, չէ, երկիրը վտանգված է, Նիկոլ, դու նայում ես Ալիևի ելույթին, Ալիևը նստած հաղթական երկրի ինչ-որ մի վիժվածք, դեից ասում է, բանը, Հայաստանը պատերազմի ժամանակ 5 միլիարդ դոլարի զենքի կորուստ է ունեցել, հիմա զինվում է, ով է թույլ տվել, ով է այդ ստրատեգիկ պարտնյորը, ոնց որ ուլտիմատում, վախի բանա քարոզ է տանում, դու չունես այդ հնարավորությունը ուղիղ եթերի, դուրս գաս, որ որպես ժամանակավոր թեկուս պարտություն գրած մի քիչ ինքնասիրությունը խոսա ու որոշումները հստակ լինի որպես վարչապետի, որպես մի քայլ անես, որ ժողովրդը ժողովրդի սկսեն մի փոքր ինչ-որ տեղ մտածեն, որ չէ, դու այդ
zartnețir, meciet hosat schirce. Ce ciretel, ce are ciretel, la rumestu. Porcețir, Nicole, sojet, manca mitină, man, matnel, noric, ce, voște matnel, e tu, e teri, jamanak, noric, tu, e teri, azgenjovum, porcumei, veșluțel, e rekva, cota, ghituțiună, e rekva, cota, sața, uzumei, artaranal. Păi, zdaci, stați, vezi. Himna canum arterați manăt și ești în civile ești de rel. Noriți gânațiși nachin, noriți gânațiși serj. Nicol, cocar ca vicea, că e fărdu asumesc, hai hoi anchici, chide minci, am ardat apartel, crea ca în gorț haruțel, inci o zume care. Este ce mi hai hoi, uite, hai hoi men, am michi și inci urajana pativ, arjana patvățun, ne tot martuneli, tu voci în ciuțiune. Tu voci în ciuțiune, sunt uic coere cinemasum. Tu mutiliov caneri valpetes, cheraguin valpetes, inci gnați și Sergi. Sergi vrea es cțum. Răzichi neman kailesanum. E te du Sergi vrea es cțum, asmes megavora, une sa amen în arauriciun, ișanuciun, am văzut angoțion, tatăl meu a mers cu o zercumă, ce? Fac nevet, vezi că tu zerca ca lei, Sergin, asta e, e sere, am agorța acționare, n-a hapes, rabra urvața e el, a mers n-a hapes e el. Tu zgai hosai, Nicol. Ce de inca menac, o țună, tirah, vorbesc. Tirah, a vorba, n-a chineri. Hosa Sergin. Eti suti tirah, a vorba, eti șoia. Nicolet, pani, jamanak, ce-am era dar țar? Nu-i comentarii, mecnabanuți, ur amena vercin, aneț knejner, amena vercin, haivea knejner, un noh can knej, coanzi, antanichit, bolor, chespașman orneri, capaia canneri, bolori handep, zazvan cu aki. Escan jamanak lure mevel, ce-am hosel mi martuț? Vorin halgumei. În ce am mare manța lovasum? La ruțiune să zumem esori bațem. Diumem să asun Micaelianin. E creapa ca ma uracan, jocati hreamanatar, nahaga, miuțean. Duc lurec, ca manzir. Lurec. E creapa Hens pară incnin, te la drum a ierchiri pahel, ți-l așchi araci, corțan vom a ierchiri ca manzir. Chitec ce un masina hoscă, ți-l lavaguin în chernere, gânațin, ți-l cochiț. Gânațin, zovețin, ți-l hirce ci așna nom ca manzir. Ișes nemanul neș ca manzir. Inci e glărum. Te spasum ec mi pan, ca hasni culminația în evduc durs că gag, vorbesc ieri grapa, ca sec zerhoscă. Cu zena ei na ei, uic zerașcherin, uic zeruță, ens uic zerașcherin na elo vasei. Baiți vom să-l cocortez, hehtevelov, esca în jamonac pahelov, chidem vor, ieri chide sarsa pe li vătanghi mecea. Et vătanghă zgumer, armene, chidec, Obzovet, scumei mergi la lagoi între camera ahpernele, scumei. Hima e grot, poate razmin, aveli meți, poate razmin, aveli meți zoher, etagaem norit, anum vocinci. Oache, hantrancovem timum ces. Porcec, hascanal, evinț. Evem vor te corvis, mairerin, hairerin, arazotnerin, kerevarvat. Să nu ne bolorin ascanal, etviște ascanal. Menachi era bluș, mertând, mergeamana ca jamana ca aițeluțam, dar argan ki turcci, argan ca gortoguțul nerii mecea. Timumem naiv noriți bolor general nerin. General nerii cociom, zerg pereaț. În ce mă sunt zerg pereaț, vă uite, tu cociom e ce stațel, tu zerg e perel, tu tasip ciunec, tu ghete tasip bune naic. Isur că am aham vei, că azi găin găapară a hosuțean șurci. Tuc zeci talani, zeci atorneri, zeci hardah gorțeri, zeci amenci mu
մութ քողի տակ ուզում եք ժամանակ շահել, որ կարող է մի գուցե մի բան փոխվի պլստակ։ Լավ ասենք պլստացիք, նորից հանրությանը ոնց եք նայելու, այսինքն նույն տեմպով ավելի մեծ ագրեսիայով շարունակելու եք, ինչ որ հերթական ավարը անեք, հա, մի արեք, դիմում եմ մեր Սփյուռքին, դիմում եմ համայն հայությանը, ոչ թե ուզում եմ վախ ներշնչել, որ իրոք վտանգված է, իրոք վտանգված է մեր պետականությունը, Նիկոլի օրոք, մի մտածեք, որ վտանգված է, ես ասում եմ, որ զենքի բանի չէ, զենք փառք Աստծո, ամեն ինչ ունենք, ամեն ինչ կրկնում եմ, անցած կարամ նույնիսկ հապարտորեն ասեմ, որից է բանի խնդիր չունենք, ինչ եք վախենում թուրքից, ով է թուրքը, որ պետք է կանգնի ինչ-որ բաներով վախացնի մեզ, ազգիս, ու մենք էսենց ընկճված, բարյալքված, պետք է սպասենք, որ խաղաղության դարաշրջանը գալու, Նիկոլ, որ խաղաղության մասին է խոսքը, որ եկեղեցիները պետք է լռեն իրաց զանգերը, աղոթն ու խնկարկումները պետք է ավարտվեն, ու պետք է մսկիտներ համատարած լինեն, մոլլայի բայաթին պետք է լսեն, ու իրոք քո ասած խաղաղությունը պետք է որպես հնազանդ թելու գառներ անճարությունից Հայաստան արդեն տարածքում ինչ անեն, թուրքի լծի տակ մնան, գոյություն պաշտպանեն, հանուն իրանց մազապուրտ ցեղած չգիտեմ, երեխայի չգիտեմ ինչի գոյատևման, Նիկոլ, չեմ ուզում վիրավորեմ, ուզում եմ հասկանաս, Նիկոլ, խնդրանքով եմ նորից դիմում քեզ, դիմում եմ նաև կնոջդ, որ փորձեց երկու անգամ փորձ անել նորից շեղել, նորից ծնողներին հրավիրել, նորից ինչ-որ շոու անել, ծնողների վրա ցեղ շպրտել, այո, ծնողների վրա ցեղ շպրտել, մի բան էլ եմ ուզում էլի բացել, եթե դու այդքան բարեգութ էիր, ասում էիր ծնողներին, աննա, ծնողները տեղ 30-40 հոգի չեն, չէ զոհերի, վիրավորների, անետ կորասների, 5000 զոհի ծնող կա, 15000 վիրավորի ծնող կա, ու գերեվարվածի ծնողներ կա, բոլորին ոնց էիր հրավերանում, թե ծաղկաքաղ էիր արել հատուկ ծնողների, որ հետո խաված ծնողներին քո համար դարձնեիր մատի պատատան, կամ խայտարակեիր ամբողջ ազգին, ինչ էիր ուզում անեիր, ուզում էիր վիրավորեիր նորից ծնողներին, խնդրանքով նորից դիմում եմ ձեզ, մի կպեք ծնողներին, մի խառնվեք ազգի հետ, մի փորձեք ազգին դարձնել ժողովուրդ, մի փորձեք ձեր ֆեյքային այդ ֆաբրիկաներով ցույց տալ, որ իբր թե դուք լեգիտիմ եք, մի փորձեք խելացի ձևանալ այդ ձեր ազգային ախորի, ոնց որ ընկերս ասում, ոնց որ ես եմ համամիտ, ազգային ախորի այդ փապկամազիկների թրաշպահած, չգիտեմ, ախրանաների տակ դուխով դարձած տղեկին, հենց որ գլխարկները դնեմ դուխով, ես իմի թմբուկ էի խփում, հիմա կարակ այդ գլխարկներով դուրս գաք ու թմբկահարեք, դիմում եմ նաև ոստիկաններին, հարգելի ոստիկաններ, կարակ ամեն ինչ անեք, ձեր իրավունքն է, կարակ հրամաններ, որովհետև դուք, ինչպես միշտ ասում եք, ծառայություն ենք իրագործում, ծառայություն ենք կատարում, կարակ դուք հրամանները կատարեք մի մարդու, ով կհրամայի նման ինձ, Արսենի, բոլորիս նման մարդկանց, ասենք նեղություն տան, ձերբակալեն, չգիտեմ, ընդհուպ, ինչ ուզում ես սպանեն, ես ինչ ասես, մի փորձեք նման բաներ, կամ որ փաստերը վերացնեն, կորցնեն, միամիտ չենք, դա էլ ասեմ, փաստերը շատ են, մի քանի օրինակից են, մեզ վերացնեք, դա փաստը կծլի մի տեղից, գիտեմ ով կանի հետ, դիմում եմ նաև դատախազությանը, մի ձգձգեք գործերը, մի ենթարկվեք Նիկոլի հրամաններին, օրինական եմ ասում, պաշտպանեք Հայաստանի Հանրապետության օրենքներով, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և պետականությունը, վաղը եւ որ չենք ունենա այդ պետականությունը, աստված չանի, որ չենք ունենա այդ պետականությունը, դուք արդեն մեղավորներ կգտնեք, ասեք ժամանակին այս հրամաններ ունեինք, մենք պետական ծառայողներ էինք, մենք հրամաններ կատարողներ էինք, ում հրամաններն է կա, ձեր սրտի, ձեր խղճի հրամանները կատարեք,
կատարեք ոչ թե ինչ-որ մի ոչնչության հրաման, այլ դեր կանգնեք ձեր դաստիարակությանը, դեր կանգնեք ձեր հայ տեսակին, մի ուրացեք դա, հայ լինելը հեշտ բան չի, հայ մնալը հեշտ բան չի, հայ մնալը պատասխանատվությունը, հայրենասիրությունը բարի մեջ չի, հայրենասիրությունը դեր կանգնելու համար է, հարգելի ռեստորաններում ու բարերում քարշ եկող քաղաքացիներ, անտարբեր քաղաքացիներ, չեմ ուզում վիրավորել, անտարբեր քաղաքացիներ, երբ որ բարձր երաշտության տակ լսել են որոշ տեղեր, որ ինչ որ պատե պատեհարիտներից ասում եք մեր հայրենիքի համար կամ մեր հերոսների համար, բայց երբ որ պետք է հայրենիքին տեր կանգնել, երբ որ պետք է այս իշխանությանը վռնդել կամ հանել, այս քաղցկեղածին երևույթներին հանել, դուք նորից շարունակում եք ռեստորաններում ֆայելքների մեջ ձեր օրը անցկացնել, դա ժամանակավոր է, ժողովուրդ, չեք կարողանալու վաղը դա այլ անել, դեր կանգնեք հայրենիքին, որ վաղը հանգիստ խղճով կենացներ ասեք, որ հերոսական Հայաստանի, հերոսական տղաների համար իրավունք ունենաք խոսելու, որ գլուխներդ կախչլնի, որ չայցելեք ուղղակի եռաբլուր, որպես ասենք մի հուշակոթողի, որ ստեղ սենց բան եմ տեսել, դեր կանգնեք ժողովուրդ, այսօր մենք կանգ, մեր հերոսների շնորհիվ մենք կանգ, մեր հայրենիք պահողների շնորհիվ մենք կանգ, մեր ազգասերների շնորհիվ կանգ, դիմում եմ նաև մեր մտավորականությանը, գրողներին, սիրելի գրողներ, անսահման թեմա է ձեզ համար, որպեսի գրառումներ կարողանայիք կատարեիք, որպեսի լինեիք այն մոլորված ազգի կողքին, որ կարողանար ազգը ոգեշնչվեր ձեզանով, սևակի խոսքերից մեջբերում անել, ապրել այնպես ապրել, որ սեփական հողը չզգա քո իսկ անձի ծանրությունը, այդպես պետք է ապրել, որ անիմաստ չապրես այս հողի վրա, անիմաստ ստամոքսդ լցնելով, անիմաստ գենասներով ասելով մահկանացուդ անիմաստ չկնքես, արժանապատիվ ապրի, արժանապատիվ, այսքանը կուզենայի ասել, ավելորդ բառեր չէի ուզենա ասել, վստահ եմ, մենք այդ լուսավոր ապագան ունենալու ենք, կերտելու ենք միասին, կերտելու ենք հայրենանը վեր, ազգասեր, ազգայնական, այո, ազգայնական եմ ասում, որտեղ երբ որ պատմության մեջ խորանակ, կտեսնեք կարդակ, կտեսնեք ազգայնական մարդկանց գաղափարախոսություն արված արարքները, կատարված արարքները ու հաղթանակները, իրանց շնորհիվ մենք ունեցել ենք ու կշարունակենք, մեր ազգը չի մեռնում, մեր ազգը ծնում է հերոսներ, հարգելի հայրենակիցներ, հարգելի սփյուռք, մենք միախնվելու բոլորի օգնության կարիքն ունենք, մենք մեր տունը պահելու շինասնելու իրավունք ունենք, մենք մեր սերունդներին խաղաղ հայրենիք, հզոր հայրենիք, իրական հայրենիք ժառանգելու իրավունք ունենք և դա անելու ենք, վստահ եղեք, այսքանը։ Հապե դու պետ երկու բառ ավեցնեմ էլի, մերտեսյանը փոխանցեմ Արսենին, լավ մնացեք ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, ճիշտ է, ձեզի բոլորի բարի գիշեր էի մաղթել, բայց ես ընթացքում ինչ մեհերը խոսում էր, ես ասես կոմենտներն էի կարդում, ինչի մեզնից ինչ-որ մեկ ասես, որ նախկինները մեղավոր, չեմ որ գրել եք, լավ եք խոսում, բայց նախկիններն էլ ես ամեն ինչում մեղավոր, եղա, կարող չեմ ասել, որ մեղավոր եմ, ցանկացածն էլ մեղավոր է, նախկիններն էլ իրանց շատ մեծ մեղք ունեն, շատ մեծ մեղք ունեն, հո ես նոր հերթով շարադրեցի, չէ, քիչ առաջ, ով ինչ արե, ով ոնց արե, ով խի արե, ով ասած ով արե, հետքան դժվար է ընկալել այդ ամեն ինչը, հիմա մենք ինչ-որ մեկին ասեցինք բարի քյալա, այն մնացածին քլնգինք,
Չէ, ես ասեցի, ես ամեն ինչի մեջ, ու շարունակում եմ էլի ասել, մեղավորեն սկսած Լևոնից վերջացած ես դուսպրծուկով. Մեր ավելի ինձնից ավելի բարեխիղճ եղավ, անունով դիմեց. Ես իրան անունը, իր անունը իմ մոտ այնքան մեծ գարշանք առաջացնում, որ ես չեմ ուզում իր անունը տամ. Իրանք, նոր մի հատ ես բան բացթողեցի մեր ասել, բայց ես ասեմ, իրանք ամենաստոր քայլին գնացին, ինքու իրա, ոնց որ Արիանան ասիրում ասել ղռերի կատուն. Իրանք ծնողներին այդ հերոսացի մայրերին սկսեցին իրանց հենց սարքած ստոր այդ գործողություններով նենց արեցին, որ ես ազգի ինչ-որ մի մասը, ժողովրդի մի մասը սկսեցին այդ ծնողներին վատաբանել. Ես եմ վախտել եմ ասել, ոչ մեկը չփորձեք հանգած մի հատ մորը, մի հատ լիշնի խոսք ասել, ավելնոտ խոսք ասել. Ըլնեք այդ մոր վիճակում, նոր կհասկանաք այդ մոր վիճակը. Ով ինչ արե, Աստված իրան դատավոր. Սխալ արե, ամեն մեկ ունի պատասխան տալու իրա զավակի հոգու, իրա զավակի առաջ. Սխալա ճիշտա, ինչ չի, մենք դատավոր չենք այդ մարդկանց, արել են, բայց այդ ամեն ինչը կազմակերպել են, այդ դրանք, են առաջի շողուն սարքեցին, իրանք բերեցին իրանց կազմակերպիչներին, պարցրին, նկարին, գցին համացանց, տարածին անխնա ձևով, որ ես ժողովրդում ոթ հալալալալա տեսեք ես ինչ են անում ես մերերը, դա մեր չի եղեն, նորից եմ ասում. Այդ պարողը, խաչիկը, վաչիկի տակ, պարողը մեր չի էլ է, այդ էլ է իրած կազմակերպիչներից, դա հատուկ էին արե, ոտև իրանք շատ, նորից եմ ասում, շամպես վախում էին ծնողներից, ոտև միակ ուժը, որ մնացել էր, դա մնացել էր արդար, պահանջատեր ուժը, որ մնացել էին ծնողները, որոնց իրանք, բոլոր իրանց ինստիտուտները աշխատեցին, բոլոր իրանց հնարավորությունները աշխատացրեցին, որ ես ծնողներին պարարտկեն, ստացվեց որոշակի չապով, բայց ես ծնողների մեջ ընես չի, որ գաղափարապես ուղիղը աշխատող մարդ, շատ-շատերի ուղիղը լավ էլ աշխատում, շատ-շատերը լավ էլ ամեն ինչ հասկանում են, կաջ գիտակցում են, ինչ են անում, ով ինչ անում, ով ոնց անում, ծնողներ, ուժը մեր մեջա, հելնենք մենք մեր ոտի, մեր բալեքի համար, յուրաքանչյուրս նորից եմ ասում, իրա երեխու համար, ուրիշ մարդ համար չեմ ասում թուկայինի, ամեն մեկս, 5000 զոհի ծնող պետքա ոտի կանգնեն, 4 հոկուան հետ կորացի ծնող պտի ոտի կանգնեն, 15000 վիրավոր հաշվանդամ դարձած ծնողները ոտի կանգնեն, ձեր երեխեք էսօր, որ հաշվանդամ են, էտի հենց ընես չի ենանքամ եմ ասը, մի տարվեք ես կոմ են կոմ սես եսի մինչերը ովա ինչ ասում, ձեր երեխի պատիվը, ձեր երեխի հարգանքը, ձեր երեխի ամեն ինչը դուք պտի պահեք, ամեն մեկս պատասխանատու է իր երեխու համար, ուրեմն արեք ամեն մեկս պատասխանտանք մեր երեխու համար, մեր երեխու, մեր հարազատի անունի, շիրիմի, պայծառ են ամեն ինչի համար, որը որ այդ մարդիկ տվել են իրանց կյանքը, արեք պատասխանատուն ենք իրանց համար, իրանք տվեցին իրանց կյանքը անուն ես հայրենիքի, ես երգրի, որ եսօր ես դուսպրծուկը ես հայրենիքի, ես երգիրը, պրոստը նապրոստը նվեր դա թուրքին, որ հետո թուրքը գա մեզ են մեր տան մեջ մորդի, որեմ նորից եմ խնդրում ձեզ, նորից եմ կոչանում իմ այ ազգին, ուշկի գալա պետք, ստապվելա պետք, համախմբվելա պետք, անտարբերությունը պետք է հանել, վերացնել, անտարբերությունն է մեծ, ամենամեծ մեր դժբախտության հետևանքը,
անտարբեր որ չլինենք, մեկը սմուսի դարդով, ցավով, հետաքրքրվենք, ապրենք, մեկը սմուսին ընենք, օժանդակենք, թե ուտի կուն կլենք, հավատացեք մեր դեմ արդեն ոչ մեկ չի կարա առնի, այնակ պտի իրար հետ լավ ընենք, ով ինչ կասի, թո աստված իրան դատավոր, ողջ լնեք, առողջ լնեք, նորից եմ ասում, թո վաղվա բարի լույսը, բարի լուր բերի, իմ Հայաստան աշխարհին, իմ հայրենիքին, իմ Արցախ աշխարհին, ու բոլոր մարդկանց, թող էս մեր ազգը, որ արժանի է ամենա ամենա լավին, թո իրոք աստծո հաջողությունը լինի վաղը լույսը բացվի, ու էս աշխարհի համար, էս ազգի համար մի բարի լուր բացվի. Բոլորիդ, թե, արա, չեմ կարում էլի չասում, արա քֆուր մի գրեք էլ ինչ կլնի, էլ ախպերական էլի քֆուր մի գրեք էլի, քֆուր արեք կայնը տղավարի դեմս տվեք էլի, մի գրեք էլ ինչ կլնի էլի, մարդ էլեք էլի, փորձում եմ ամեն ինչ անել ախպեր քֆուր, չտամ, չեմ տալու, արեք դեմս կայնը, քրֆեք պատասխանը ստացեք, ախր ամոթ է, արա քֆուր գրող տղեն որնա, գրողը գրելով, ոչ մի բանյատ, ոչ մի հասկացողություններով էտի չին թողում, գրելով քֆուր տալ, ունեք քֆուր տալու, արեք կայնեք դեմս քրֆեք, ասելու ունեք, արեք դեմս կայնեք, ասեք, մնաք բարով, ժողովուրդ ջան, հայ ազգ ջան, սիրում եմ Սաղից սենց ասեմ, կարող եմ ինչ սուտ ասեմ էլ, հետի գիտես, հետի են Նիկոլի խոսնա, ես սիրում եմ բալանիտ, ոչ մեկին է չես սիրում, դու Սաղին ես կոտոր իր սիրում են, լավ մնացեք ժողովուրդ ջան, ցավների տանեմ, ուշքի գալա պետք, համախմբելա պետք, որ կարանանք մեր երկիրը, մեր ազգը պահենք, որ այդ վաղը մյուսօր թուրքը չգա, մեր են սուրբ երաբլուրը չպղծի, թե չէ որ սենց շարունակեցինք վաղը, ոնց որ այսօր են տղեկի են զովաս, տղեկի շիրիմներն ապխծում, են գրավյալ տարածքներում, վաղը կգա մտնի մեր երաբլուրն է կպղծի, մեր սրբատեղին կպղծի, արեք տեր կայնենք, մենք մեր երկրին, ուրիշ բան չեմ ասում, տերը լնենք մենք մեր երկրին, մնաք բարով, բարի գիշերեմ Սաղի մաղթում, մնաք բարով.